Ինչպես ստացվեց առաջին ծննդաբերություն նկարելը, միտքը ձեզ մոտ առաջացավ, թե ուղղակի առաջարկեցին, հասկացաք, որ կարող եք ներկա գտնվել։ Միտքը ինձ մոտ չի առաջացել, անկեղծ ասեմ, միտքը առաջացել է բժշկուհի Աննա Տողրամաջյանի մոտ, ինքը ասաց, սենց տարբերակ կարանք մտածենք։ Նպատակը ո՞րն էր, օրինակ, որ նկարում են։ Հենց ծննդաբերողներին, ծնողներին տենց հետաքրքիր նկարներ տանք ու ներկայացնենք բժշկի աշխատանքը, հիվանդանոցի աշխատանքը, լուսանկարչի աշխատանքը, տանք համ մեր համար լավ լինի, համ իրանց սիրուն ֆոտոշութեր կունենան, հենց բնական ֆոտոշութ, այսինքն ոչ մի արհեստական բան չկա, ժպտացեք, սենց ոչ մի տենց բան չկա, ինչ ստացի, ստացի։ Միտքը Աննա Տողրամաջյանինն էր, Աննա Արսենովնային։ Իսկ երբ արդեն այդ լուսանկարները դուք տեսել եք, ինչպես են մայրերը տեսնում հետո, ինչ էմոցիաներ են ապրում, հետաքրքիր է ուղղակի, ամենադեպքը այդպես որ հիշարժան է։ Հենց վիրատանում նախ տեսել եմ, ցույց եմ տվել միանգամից, որովհետև իրոք շատ շատ լավ, անկեղծ եմ ասում, ոչ թե ես եմ նկարել, դա ով զբաղվի այդ ոլորտով, հենց ծնանդ, իրոք նենց հանգստություն ա չեք պատկերացնի։ Դա տեսել եմ ոնց են ծնողները վերաբերվել, անգամ վիրատանից դուրս է, որ նկարները տեսել են, լացել են, իրոք լացել են։